ըստեյության միջոցառումների ծրագրի մեջ ներառված են այն բոլոր միջոցառումները, որոնց մասին մենք հրապարակային հայտարարել ենք ներդրումային կրթության ոլորտում, գիտության ոլորտում, ենթակառուցվածքների զարգացման ոլորտում, սոցիալական աջակցության ոլորտում. Ես նկատի ունեմ, ըստ էության այս ծրագրի մեջ որևէ նորություն չկա, որովհետև ամեն ինչ քննարկել ենք նախընտրական շրջանում, կառավարության ծրագրի քննարկման շրջանում, և ըստ էության մեր հրապարակային հայտարարությունների իրագործման պլանն է այստեղ ներկայացված, և փաստաթուղթը նաև հրապարակային է, և ես կարծում եմ, որ շատ մանրամասներ քննարկելու անհրաժեշտություն չկա, որովհետև կրկնվելու ենք, ասելու ենք այն, ինչ որ մինչ այսօր տասնյակ անգամ այդ թվում կառավարության նիստերի ընթացքում բարձրաձայնել ենք, և հիմա էլ օրակարգի երկրորդ հարցի շրջանակներում նաև էլի այդ միջոցառումների որոշակի հատվածներ իրականացնելու մասին որոշումներ ենք կայացնելու, այնպես որ սա այս աշխատանքը մեր համատեղ քննարկումների ըստ էության կոնսպեկտն է և իրագործման կոնկրետ պլանը։ Եվ այդ առումով խնդրեմ, եթե որևէ ասելիք կա, որևէ շատ կարևոր առանձնահատկություն կա, որի մասին կառավարության անդամները կուզենան բարձրաձայնել, համեցեք։ Չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 35-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Գեղարքունիքի, Լոռու և Շիրակի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով ձեր քննարկմանը ներկայացվում համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում 21 թվականին հավանության արժանացած իրականացվող կամ ավարտված 4 մարզերի, 4 համայնքների թվով 4 ծրագրեր, և առաջարկում ենք պետական բյուջեից հատկացնել 462.256.000 դրամ այդ հատկացումների համար։ Համայնքները իրենց մասնաբաժինը, այսպես ասած, կատարել են, և հիմա պետական մասնաբաժնի իրականացման հերթն է, այսպես ձևակերպեմ։ Ծրագրերը Արագածոտնի մարզում 1 ծրագիր է 9 միլիոն, Գեղարքունիքի մարզում 1 ծրագիր 7 միլիոն, Լոռու մարզում 1 ծրագիր 5.2 միլիոն և Շիրակի մարզում 1 ծրագիր 441 միլիոն։ Կուզեմ այս ծրագրի վրա կանգ առնել, սա Գյումրի քաղաքին է վերաբերում, և ծրագիր ընդհանուր առմամբ 887 միլիոն արժողություն ունի, Գյումրի քաղաքում ձեռք է բերվում 63 միկրոավտոբուս, որպեսզի ներքաղաքային ամբողջ տրանսպորտային պարկը թարմացնենք, միկրոավտոբուսների մի մասը նաև հարմարեցված են հաշվանդամություն ունեցող հայրենակիցների համար համապատասխան հարմարություններով, և մրցույթի արդյունքում 882 միլիոն դրամ է կազմել, որի 50%-ը վճարում է Գյումրու համայնքապետարանը, և 50%-ը 441 միլիոն դրամ պետությունը։ Ընդհանուր առմամբ սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Մենք վերջին շրջանում շատ ենք քննարկում սուբվենցիոն ծրագրերը, և 2021 թվականին, ուզում եմ հիշեցնեմ, որ 47 միլիարդ դրամի շուրջ սուբվենցիոն ծրագիր ենք իրականացնում համայնքների հետ համատեղ, իսկ 2018 թվականից ի վեր շուրջ 80 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացրել, բայց շատ կարևոր է արձանագրել, որ բացի համայնքների հետ համատեղ կառավարությունը նաև ուղիղ ներդրումներ է արել համայնքներում, համայնքային
ծրագրերը իրականացրել եւ մենք ամփոփել ենք տվյալները 2018 թվականից ի վեր միայն ուղիղ ծրագրերով համայնքներին տրվել է շուրջ 86 միլիարդ դրամ այսինքն օրինակ հիմա շատ քաղաքներում կան որ վերակառուցվում են նորոգվում են դպրոցներ բայց սուբյենցիոն ծրագրերից դուրս այսինքն սա շատ կարևոր է Եվ ըստ էության ստացվում է, որ 2018 թվականից ի վեր մենք համայնքներում սուբվենցիաներով եւ ուղիղ ներդրումներով շուրջ 400 միլիոն դոլարի ներդրում են կարել համայնքներում 2018 թվականից մինչեւ օրս եւ այդ ներդրումների ծավալներն էլ ըստ էության նաեւ 2022 թվականի բյուջետային ծրագրով բյուջեի նախագծով Մենք արձանագրել ենք, որ այդ ներդրումների ծավալները պիտի էականորեն մեծանան, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ ըստ էության մենք ծրագրեր ենք իրականացրել ճանապարհաշինության ոլորտում, դպրոցաշինության ոլորտում, կրթության ոլորտում, ջրային ենթակառուցվածքների վերականգնման եւ վերանորոգման ամենատարբեր ծրագրեր, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, որը մենք պետք է իրականացնենք պարոն Սանոսյան ես կուզենայի որ դուք նաև տեղեկատվություն տաք նաև Սյունիքի մարզի այլընտրանքային ճանապարհների կառուցման վերաբերյալ որը ըստ էության չպլանավորված աշխատանք է բայց որը մենք անում ենք եւ խնդրում եմ տեղեկություններ տվեք թե ինչ ընթացքի մեջ է Սյունիքի մարզում այլընտրանքային ճանապարհների կառուցումը եւ մենք պարբերաբար սոցիալական ցանցերում եւ Մամուլում տեսնում ենք պնդումներ, թե Սյունիքի մարզում կան գյուղեր, որոնք հայտնվել են շրջափակման մեջ։ Հիմա ես ուզում եմ, իհարկե դրան անդրադարձել ենք, բայց եւս մեկ անգամ անդրադարձեք։ Մենք ունենք գյուղեր, որոնք գտնվում են շրջափակման մեջ, թե չունենք։ Եվ ի վերջո, եթե չունենք, որտեղից այդ տեղեկատվությունը ամենօրյա ռեժիմով շրջանառվում մամուլում եւ սոցիալական ցանցերում։ Համեցեք Շատ լավ, շնորհակալություն, եթե թույլ կտաք ձեր նախորդ միտքը շարունակեմ նոր Սյունիքին անդրադառնամ։ Իսկապես մենք անընդհատ սուբվենցիոն ծրագրերից խոսում ենք եւ բավական հաջողված ծրագրեր են եւ 18-ից 21 թվականներին ընդհանուր առմամբ իրականացվել է 92 միլիարդ դրամի ծրագրեր, որոնցից 47 միլիարդը պետության մասնաբաժինը, 45 միլիարդը համայնքների մասնաբաժինը։ Ճիշտ կլինի ասել կառավարության եւ համայնքների, որովհետեւ այդ մեր Մամուլով էլ անդրադառնում պետության եւ համայնքների, համայնքը իհարկե պետությունից դուրս չի, կառավարության եւ համայնքների։ Շատ լավ, տեղին է ձեր դիտողությունը, կառավարության 47 միլիոն միլիարդ։ Հիմա բացի այս սուբվենցիոն ծրագրերից բազմաթիվ ծրագրեր կան, որ համայնքներում իրականացվում են, հիմնականում ուղիղ կամ ծրագրի ամբողջ 100%-ն է պետությունը, կառավարությունը հատկացնում կամ դեպքեր կա, որ 5-ից 10% համայնքները մասնակցում են։ Ընդ որում այն թվերը, որ դուք հնչեցրեցիք եւ հիմա ես շարունակում եմ, դա վերաբերում է միայն մեր նախարարության շրջանակներում իրականացվող ծրագրերին։ Այսինքն այս 86 միլիարդ դրամը, որ 18-ից 21 թվականներին իրականացվել է, դա հիմնականում տարածքային զարգացման հիմնադրամն է, ջրային կոմիտեն, ճանապարհային դեպարտամենտը եւ մարզպետարանները։ Այսինքն գործընկեր նախարարությունները, գերատեսչությունները բազմաթիվ այլ ծրագրեր իրականացրել են մեր համայնքներում, որոնց մասին գործընկերները կնշեն, եթե հարկ լինի։ Հիմա ինչ եմ ուզում շեշտադրել, տեսեք, 86 միլիարդ դրամի ծրագիր է իրականացվել եւ դրանք ընդհանուր առմամբ 981 ծրագիր են։ Եթե մենք նայենք սուբվենցիոն ծրագրերով, այս 4 տարիներին իրականացվել է 1870 ծրագիր։ 1870 ծրագրի վրա ծախսվել է 92 միլիարդ դրամ։ 981 ծրագրի վրա 81 միլիարդ դրամ։ Այս թվերը նշելով ուզում եմ ցույց տալ, որ թեև ավելի քիչ ծրագրեր են արվել գրեթե կիսով չափ, բայց գումարը գրեթե մոտ է 86 միլիարդ 92 միլիարդ։ Ուզում եմ նշել, որ համայնքներում մեծ ծրագրեր են իրականացվել, այսինքն երբեմն